Եթե ուզում եք, ստուգեք ձեր խադավոյի վրա ինչ դեֆեկտ կա, մեր գյուղի ճամփով անցնեք, դառնաք, հերիք է ձեզ։ Մասնագետը չանեք, սա շարավոյից են էլ, ամորտիզատորից են էլ, սա կիմանայիք։ Գտնվում ենք Հոռոմ Արտիկ Ալագյազ ճանապարհի Ղուսանա գյուղի հատվածում, որտեղ նախատեսված է հիմնանորոգում 4 կիլոմետր ճանապարհահատված։ Կատարում ենք ջրատար վակերի կառուցումները, կատարում ենք նաև 00 պիկետից Մենդի և Շեբենի խառնուրդով recycle 3 կիլոմետր հատվածում։ Դժգոհություններ ունենում ենք այդ փոսերի, դաժե ասենք մարդիկ իրանց անիվներն էին տրակցնում, գալիս են ինձ մոտ որպես վարչական ղեկավար, ասում ենք, տեսենք անիվ ենք տրակցրել, ինչ եք մտածում դրա համար, պետության ծրագրով ճանապարհները վերանորոգվում է։ Մոտավորապես այս 4 կիլոմետր հատվածը ավտոմեքենաները անցել են գրեթե 20 և ավել րոպեներում։ Իսկ հիմա կատարելու ենք երկշերտ ասֆալտ, 10 սանտիմետր ընդհանուր հաստությամբ, ավելի լավը կլինի և ավելի արագ անցանելի կլինի ամբողջ ճանապարհը։